Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի վարչապետի նոր դարվա ուղերձը։ Պուտինի և Փաշինյանը պիտի քննարկեն երկկողմ օրակարգի հանգուցային նյութերը։ Քրեմլինի մամուլի ծառայություն։ Դահիլ Բարպերագանը նշել է, որ քրիստոնյա համայնքները կդնշվին միջին արևելքի մեջ։ Թուրքիան կշարունակե զինասարքեր տեղափոխել սուրիական սահման։ Խունտեստագի զեկույցով Թուրքիա ներխուժումը Սուրիա որակվել է որպես բռնակրավում։ Համադարած Կողոբուդի նոր օրինակ միևս։ Ճաճարագի ցերակիր ավետարանը բուժման կարիքն ունի։ 2019 թվականի Շեմին Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Գարնիկ Սարգսյանի նոր դարվա ուղերձը։ 2018 թվականը ամփոփությամբ մեզի համար իսկական նախապատրաստության դարիմ է եղավ։ Այդ ընթացքին մեզ առաջնորդող հիմնական շարժիչը կանտիսանար քալի 5 տարիներով ճակատագրական փնույթի հրամայականը։ Որպես նախապատրաստություն 2018-ի ընթացքին մենք ձրակրեցինք եւ իրականացուցինք հիմնական հետեւյալ 4 քայլերը։ Առաջին՝ ներգա եւ քալիք ճակատագրական հանքրվանը համապատասխան ուժերով թիմակրավելու մտահոգությամբ կազմակերպեցինք Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման ընտրությունները։ Երկրորդ՝ նույն դրամապանությամբ հաջողեցանք որակական եւ առաքընթաց զարգացում իրականացնել Արեմտյան Հայաստանի քրավյալ տարածքները ներս ապրող մեր հայրենագիտներուն հետ։ Երորդ, իսկ ինչ կվերաբերի դարակերտ սպյուրքի հայկական համայնքներուն հետ կապերու եւ համագործակցության մագարտագին, գրնանք համարել, որ դարակերտ սպյուրքը վերստին նոր, նպատակասլաց եւ գանկուն զարթոնքի մեջ է։ Չորորդ, իսկ մեր նախապատրաստական աշխատանքներու կարեւորագույն հանգամանքները մեկը դարձավ հայ-արաբական, հատկապես Սուրիա եւ Լիբանան նախկին եւ արմատական հարաբերություններուն վերականգնումը, այս անգամ ավելի ճիշտ հիմքերով եւ հերանգարային երկկողմանի դիակցությամբ։ Որը առաջին արդյունքները մեկը եղավ 30 հոկտեմբեր 2018-ին Գիլիկիոյի միասնական ազգային խորհրդի հիմնադրման հաղորդակրությանը ստորագրությունը հայ, սուրյացի, լիբանանցի, ասորի, սիրիակ եւ հույն ժողովուրդներու գործող եւ կայացած ուժերով միասին։ Սիրելի հայրենագիտներ, մեր քրավյալ հայրենիքի ազատագրման երթներ վճռագամ եւ անգուն թափով արդեն մեկնարկած է յուրաքանչյուրը անբաժանելի մաս կգազում եք այս սրբազան երթին։ Շնորհավոր ձեր նոր դարին անհադարան հատ։ Ըլակ առողջ եւ երջանիկ։ Այս տոնական օրերը անցուցեք ուրախությամբ եւ բարձր դրամատրություններով։ Իրարու փոխանցեցեք սեր եւ լույս, բահբանելով մեր ազգային հայրենական ավանդույթներն ու նիստուկացը։ Այս բոլորը գդարեցեք եւ վայելեցեք ձեր մեջ, հաստատելով այն վայծար գիտակցությունը, որ 2018-ին միասին գավարդենք որպես մեկ ազգ, մեկ սիրտ եւ հոգի։ Մեր աչքերուն դիմաց ունենալով մեր քրավյալ Արեմտյան Հայաստան հայրենիքի ազատագրման լուսավոր ճանապարհը, որ գփացվի մեր բոլորին արչեւ քալի 5 տարիներու ընթացքին։ Նախագահ Պուտինն ու վարչապետի բարձրագույն Փաշինյանը պիտի քննարկեն երկկողմ օրակարգի հանգուցային նյութերը։ Քրեմլինի մամուլի ծառայություն։ Հայաստանի Հանրապետության վարչապետի բարձրագույն Նիկոլ Փաշինյանն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դեկտեմբերի 27-ին Մոսկվայի մեջ պիտի քննարկեն երկկողմ օրակարգի հանգուցային նյութերը եւ փոխգործակցության հերանգարները Եվրասիական տարածքին։ Այսօր մասին կդեղեկացնի Armen Press-ը Քրեմլինի մամուլի ծառայությանն վերցնելով։ Դեկտեմբերի 27-ին Մոսկվայի մեջ պիտի կայանան Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի բանակցությունները Հայաստանի Հանրապետության վարչապետի բարձրագույն Նիկոլ Փաշինյանին հետ, որ Ռուսաստան պիտի գտնվի աշխատանքային այցով, գծրագրավորվի քննարկել երկկողմ օրակարգի հանգուցային նյութերը, փոխգործակցության հերանգարները եւ Եվրասիական տարածքի ներդաշնական միավորումները ներս ստված է հաղորդակրության մեջ։ Մինչ քրիստոնյա աշխարհի մեկ մասը գտնի Սուրբ Ծնունդը, մույսնալ կպատրաստվի Սուրբ Ծննդյան տոնակատարության։ Ամերիկյան Դահիլ հեղինակավոր Բարբերականի սյունագագիրներեն մեկը անդրադարձել է ողջ աշխարհի եւ հատկապես միջին արևելքի քրիստոնյա ժողովուրդներու շարունակական դարաբանքներուն։ Վերջինս կընդգծե, որ այսօրալ 2000 տարի անց միջին արևելքի քրիստոնեական համայնքները Գաբրին Փրնության, լարվածության եւ հալածանքներու ժամանակաշրջան։ Անոնց մեջ շատերը ստիպվել են կախտելու իրենց դուներեն եւ երգիրեն։ Հոդվածի հեղինակը կանդրադառնա նաև հայրութեմ գդարված ցեղասպանության, նկատելով, որ Թուրքիան կշարունակի անհանգստացնել եկեղեցիներն ու բանդարգել երկրի անմեղ մարդկանց, սկսվի հոդվածով։ Ավելցնենք, որ 1894-1923 թվականներուն թրկական 3 հաջորդական կառավարություններու կողմէ իրակորձված հայերու ծրագրավորված բնաճնշումը իրենց սեփական հայրենիքին մեջ այժմ ալ շարունակական փնույթ կգրէ, քանի որ Թուրքիան մինչև հիմա չէ արիերեսված պատմության հետ։ Ավելին, գշարունակ է նույն փնաչինչ քաղաքականությունը ոչ միայն հայկական ժառանգության մշակույթին թեմ, այլև ուրիշ ժողովուրդներու նկատմամբ։ Անկարան գշարունակ է ամրապնդել իր ռազմական ներկայությունը սուրյական սահմաններուն վրա, ինչպես կերևի քիլիսի մեջ նկարահանված դեսանույթեն։ Ամբողջ գիշերվա ընթացքին բեռնադար մեքենաները ռազմական սարքեր տեղափոխած են։ Ըստ մամուլի, շարասյունը շարժը վեր է թե Բիսուրիո, թե Լրեֆատ եւ Մամպիտ շրջաններ, ուր գնահատեսվին ռազմական գործողություններ քրդական ուժերուն թեմ։
Վերջիններուն Անկարան գահամարի ահապեգիչներ, իսկ Ուաշինգտոնը ոչ։ Ամերիկալ Միացյալ Նահանգներու քրտինյալներուն գտի դարգե որպես կարևոր գործընկեր Սուրիո մեջ գտնվող ահապեգիչներուն թեմ բայկարին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Թուրքիո նախագահ Էրդողանը հայտարարել էր, որ Թուրքիան հետաձգել է նախաբեզ ծրագրված ռազմական գործողությունները Սուրիո քրդական ժողովրդավարական ինքնապաշտպանության ջոկատներուն թեմ։ Ռազմական ուժերու դեղակայումը դեղի ունեցել է Սուրիայեն Ամերիկալ Միացյալ Նահանգներու զորքերու թուրսփերումեն հետո, որ գտնվի թե գաված է ռազմական գործողություններու նախապատրաստման հետ ուղված Սուրիո հյուսիսարևելքին Ամերիկալ Միացյալ Նահանգներու աջակցությամբ գործող քրդական ժողովրդակրական ինքնապաշտպանության ջոկատներուն թեմ։ Ամերիկալ Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը Էրդողանին հետ ունեցած հերախոսազրույցին որոշում կայացուցել է թուրսփերելու ամերիկյան զորքերը Սուրիայեն։ Այս որոշման հետևանքով պաշտպանության նախարար Ջեյմս Մեթիսը որպես անհամաձայնության նշան հրաժարական ներկայացուցել է, թեև շատ մանրամասնություններ թեր հայտնի չեն, այնուամենայնիվ կսպասվի, որ Ամերիկալ Միացյալ Նահանգներու զինված ուժերը հունվար ամսվա կեսերուն թուրս կան երգիրեն։ Գերմանիա խորհրդարանի գազմաձեգույցով Թուրքիան որակվել է որպես Սուրիան բռնակրված երկիր։ Զեգույցով արձանագրվել է, որ Սուրիո հյուսիսային Աֆրին, Ազեզ, Էլբեբ և Ջարաբլուս քաղաքներում մեջ թուրքական զինված ուժերու ներկայությունը միջազգային իրավունքի տեսանկյունից են համապատասխան ռազմական բռնակրավման չափանիշներուն։ Ինը էջնոց զեգույցը պատրաստվել է փունտ հեստագի ծախերու գուսակցության խմբակցության նախաձեռնությամբ։ Խմբակցության նախագահ Սելիմ Թախտելենը նշել է, որ դվյալ փորձագիտական զեկույցը պետք է Գերմանիո կառավարության համար որպես զգուշացում ծառայի։ Ան նաև քննադատել է Գերմանիո իշխանությունները Սուրիո մեջ Թուրքիո գործողությունները որպես միջազգային իրավունքի թրույթներով ոտնահարում որակել են խուսափելուն համար։ Իրական հայտարարությունը այն, որ հակառակ բոլոր մասնակիտական զեկույցներուն և խորհրդարանական խմբակցությամբ ներկայացված կուսակցություններու թիրք որոշման ՆԱՏՕ-ի թաշնագից Թուրքիո մուտքը Սուրիո որոշ շրջանները և անոնց գրավումը թեր չեն քննադատվիր, որպես միջազգային իրավունք է խախտում, հայտարարել է Թախտելենը։ Թուրքիո կողմը հարևան երկիրներու գրավումը սովորական երևույթ է, բռնակրված է մինչ այժմ Արևմտյան Հայաստանը, հյուսիսային Կիպրոսը, այժմ այլ անոնց կկումարվին Սուրիո հյուսիսին ու Իրաքի հյուսիսային շրջանները։ Այս քայլերը կգադարվին միանշանագորեն համաշխարհային հանրության լուր համաձայնությամբ, քանզի ջանցված պետություններու բռնակրավումը միջազգային պայմանագրերու կոպտակույն խախտումները կամ զանոնք չկատարելը վկայություն են այդ բոլորի։ Բիտլիսի Ատլիջևասկավարի պատմական եկեղեցու սերբադաշկարերը դարձյալ Երևան ելած են։ Այսօր մասին թերթից տեղեկություններ կփոխանցի այդ գյուղենձակում ունեցող ակադեմիական Սեդատ Ուլուգանը։ Իր վկայություններով եկեղեցին շատ երկար դարիներ լքված վիճակի մեջ մնացած է։ 1950-ական թվականներուն եկեղեցին բոլորովին քանդված և սրբադաշտ ջերմակ քարերը օգտագործված են գյուղի դպրոցի շինության համար։ Վերջերս այդ դպրոցն ալ փելելով քարերը դարձյալ մեջտեղ ելած են։ Այստեղ ուշագրավ է, որ քարերուն վրա կան շատ գեղեցիկ փորագրություններ։ Դարձյալ ականատեսի վկայությամբ եկեղեցիի ավելի վանքի մտարողություն ունեցող շինությունը նաև ուներ ընդարձակ մրգաստան։ Գեղացներու վկայությամբ այդ մրգաստանը ևս քանդված է քանցախույզներու ձեռքով։ Այսօր քարերում մեկ մասին կարելի է հանդիպել նաև գյուղի բնակարաններում մեջ։ Ուլուգանան գահայտնե թե ինքը բազում անգամներ դիմաց է իշխանություններուն այդ քարերը բաբանելու համար, սակայն իր դիմումները երբեք արձագանք չեն գտած։ Ախալցխայի շրջանի հայապնակ ջաջարակ գյուղին մեջ կբաբանվի 16-րդ դարու ցերակիր ավետարանը, զորդեղապնակները Արևմտյան Հայաստանեն իրենց հետ բերեր են։ Մասնակետները գահազանգեն ցերակերի բահբանման պայմանները համապատասխան չեն և այն անհաբաղ բուժման կարիքն ունի։ Ջաջարակ գյուղին մեջ բահվող այս ցերակեր հուշարձանը կգտնվի ոչ թե ցերակեր բահոցներու մեջ, այլ ժողովրդի ցերքին, հավաստելով ավետարանի ուժն ու զորությունը։ Ջաջարակի բնակիչները գնշեն, որ թեև ցերակերը նորոգման կարիքն ունի, սակայն իրենք համաձայն չեն, որ Սուրբ Գիրքը գյուղեն դուրս հանվի, և եթե գտնվին մարդիկ, ովքեր գուզեն վերանորոգել ձայն, ուրեմն պետք է գյուղին մեջ կատարեն այդ աշխատանքները։ JNews-ի հետ զրույցին Հայաստանի մատենաթարանի ցերակրակետներեն Լուսինե Թումանյանը նշեց, որ ցերակիրը վատ բահբանված է նորոգման կարիքն ունի։ Ջավախցիները Արևմտյան Հայաստան են կախտելով իրենց հետ բերեր և մինչ օրս կբահբանեն հին հայկական մանրանկարչության եզակի ցերակիրներ։ Մարդիկ, ովքեր կբահեն ցերակիրները, մեծ հավատամքով կվերապերին անոնց։ Հայերեն ցերակիրները քրվեր և ընդօրինակվեր են 5-18-րդ դարերը, մեծ մասամբ քրչության գետրոններու մեջ։ Ցերակիրներն ունին մեծ մասամբ վերջին զետեղված հիշատակարան, ուր նշված է ցերակիրի քրության վայրը, ժամանակը, դրված են դեղեկություններ ընդօրինագողի, նկարազարդողի և այլոց մասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դնչրե համույթ Սղերքի Քոչարի։
Դեսալո բաժան փոխական դարբերակը ներկայաց բաժարը մդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։